Արձակ բանաստեղծություններ շարքից։ Հրաշք ես դու։ Քո անունը իմ շուրթերին մրմունջ դարձել ու ապրում է սրտիս խորքում, բերելով ջինջ խաղաղություն։ Քո աչքերի փայլը կուզեմ ես նկարել հոգուս միջին, որ պահպանեմ հանց սրբություն, որին երբեք չեն մոռանում։ Մարդկային ես, ավելի ճիշտ դու կարիք ես, որի համար արժեր ծնվել։ Բնության մեջ դու միակն ես, որին Աստված շռայլորեն ստեղծել է հենց կատարյալ։ Ես կուզեի հայտնագործել քո իրական էությունը, որ հասկանամ առեղծվածը ու իմաստը կյանք կոչվածի։ Զարմանք ես դու, զարմանքներից զարմանալին, որը ունի երջանկության դռներ բացող սուրբ բանալին։ Հանգրվան ես հեքիաթների դու իրական, որտեղ խարխիս եթե գցես, դու կգտնես անմահություն։ Ես կուզեի ճշմարտություն որոնողին քեզ մոտ բերել, որ ճանաչի ու հասկանա, թե որքան է անփույթ եղել։ Ամեն ինչ ես, միակն ես դու, ում պաշտում եմ առանց կասկած, որ հերքում է ամեն վարկած անրջանքի։ Դու ես միայն, որ լիարժեք շատ ես նման իրեն, Աստծուն։ Քո անունով մենք երդվում ենք, հպարտանում, քո ջերմն անգամ շատ է հզոր արևից իսկ։ Խոնարհվում եմ և վերջապես անունդ ասում, մայր հարազատ, քո սիրուց ես չեմ հագենում։